Երևանից համացանցում նկարներ են պատտվում, թե կորոնավիրուսի ժամանակ աշակերտները ինչպես այցելեցին դպրոց։ Կադրերը վրդովեցրել են ԲՀԿ խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանին։ Ես հասկանում եմ, որ բոլոր ժամանակներում եղել են կան ու լինելու են Հռոմի Պապից ավելի կաթոլիկ մարդիկ, ուսուցիչներ, ես չգիտեմ։ Ամեն ինչ, որոնք իրենց վրա, հենց իրենց վրա իջեցված հանրահարականը այնպիսի ջանադրությամբ են տրանսֆորմացվում, որ տրանսֆորմացնում եւ կատարում, որ արդյունքում մենք ունենում ենք ուղակի խեղաթուրված պատկերներ։ Հիմա ես ցույց եմ տալիս ձեզ երկու նկար երեխաներին, հա, ռազմագերիների նման փոքրահասակ երեխաները այսպես բարձրացրել են ձեռքերը եւ նայեք, քանի շարք կանգնած, որպիսի սույն տիկինը, ենթադրաբար ուսուցիչը, ճեմելով մոտենա երեխաներին եւ չափի ջերմությունը։ Հարց, իմաստը ո՞րն է երեխաներին այսպես պահել, հա, կարելի է երեխաները ձեռքերը իջեցրած կանգնեն, մոտենա դաստակից չափի։ Պատգամավորի ձեռքին նաև այլ լուսանկարներ էին ընկել։ Երկրորդ նկար էս, որտեղ ես ցածկել եմ բնականաբար երեխաների դեմքերը բոլոր, պարանով երեխաները բռնված։ Լավ, հասկացանք, ստրկամտությունը, հա, ձեր վրա իջացված, շատ դեպքերում տվյալ երկար անունը կրող նախարարությունից իջեցված, շատ դեպքերում անհասկանալի հանձնարարականները կատարելու համար։ Այս ինչ է կոտորում ձեզ, հա։ Ուսանողների խնդիրներին անդրադարձավ Շաքեյսայանը, պատգամավորը կարծում է, որ պետությունն այս հարցում լվացել է ձեռքերը, բավարարվելով հակաճգնաժամային 14-րդ միջոցառմամբ։ Նշենք, որ դրանով աջակցություններ ցուցաբերվում միայն բարձր առաջադիմության ուսանողներին։ Բարձր առաջադիմության հիմքով տրված օժանդակությունը սոցիալական որևէ աղերս չունեցավ կորոնավիրուսի հետևանքով ֆինանսական դժվարությունների առջև հայտնված ուսանողների եւ նրանց ընտանիքների համար։ Ժամանակը նաեւ ցույց տվեց, որ կրթության նախարարությունը կամ հստակ հաշվարկներ այդպես էլ չկատարեց, կամ նպատակահարմար չգտավ աջակցելու բուհերին եւ ուսանողներին վարձերը վճարելու կոչը, համարելով լիուլի բավարար։ Իսայանի խոսքով մայիսից սկսած իրենք բազմաթիվ նամակներ են ստացել ուսանողների վարձերը տարաժամկետելու խնդրանքով։ Նա հիշեցրեց, նախորդ նստաշրջանում ԲՀԿ-ն շրջանառության մեջ էր դրել մի նախագիծ, որը հնարավորություն էր տալու ինչ-որ չափով լուծել խնդիրը։ Ի պատասխան նշվել էր, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հակաճգնաժամային միջոցառումներ է իրականացնելու։ Ոստի թույլ տվեք ասել, որ հենց անգործությունը այս հարցում պատճառ հանդիսացավ, որպեսզի մեր խմբակցությունը վերոնշյալ նախագիծը լրամշակված տարբերակով օրերս կրկին դնի շրջանառության մեջ։ Հուսամազգային ժողովը կունենա բավարար կամք նախարարության շարածը օրենքով ամրագրելու համար, որպեսզի ոչ մի ուսանող դուրս չմնա բուհից նման ֆորս մաժորային իրավիճակների հետևանքով։ Կրթական խնդիրները նաև ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահի ելույթի առանցքում էին։ Ինչ որ մեկը կհիմնավորի, ինչ դրդապատճառներից ելնելով են ուսման վարձերը Հայաստանի Հանրապետությունում տասնամյակներ շարունակ բարձրանում։ Անտրամաբանական, ինչի հետ է այս համեմատությունը դրվում։ Այս համատեքստում, այս համեմատության մեջ նաև ուզում եմ մատնանշել, որ օրենսդրական նախաձեռնությունն էլ եմ ունեցել ուսման առաջադիմությունը խրախուսելու, գերազանց առաջադիմությունը խրախուսելու օրենսդրական նախաձեռնության, որտեղ հստակ նշում են, որ պետք է կրթաթոշակները եւս էվոլյուցիա ապրեին։ Մեր համակարգակցիները շարունակում են պայքարել Ռուսաստան վերադառնալու համար։ Նրանց խնդրին անդրադառնալով Միքայել Մելքումյանը հիշեցրեց Պետդումայի գործընկերոջ հետ ունեցած խոսակցությունը, որով նրան կոչ է արել Ռուսաստանի կառավարության առջև հարցը հրատապ բարձրացնել։ Անդեղ ընթացակարգերը մարտի 17-ի Ռուսաստանի դաշնության թույլ են տալիս, որպեսզի այսպես խումբ-խումբ կարողանան լուծում գտնել, տեսնեն տեղավորվում են այդ մարտի 17-ի ռեժիմի մեջ, որ այնտեղ ֆորս մաժորային խմբեր կան, թե չէ։ Պետք է ուղղակի ինվենտարիզացիա անեն, հասկանան, այդ մարտի քանիսն են, ինչ խոցելի խմբեր կա։ Այդ աշխատանքը ըստ էության չի կատարում եւ կարծում եմ հանգուցալուծումը պետք է լինի հոկտեմբերի 9-ին, այսինքն մաս-մաս գնանք, չեմ ասում, միջև հոկտեմբերի 9-ը չլուծվի, եւ հոկտեմբերի 9-ին Երևանում տեղի ունենալու ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստը եւ այդտեղ այդ հարցին ամբողջական փորձեն լուծում տալ։ Ազգային ժողովի հայտարարությունների ժամին անկախ պատգամավոր Արման Բաբաջենյանը կոշտ քննադատեց Իմքայելի խմբակցության քվեարկությունը, որով սահմանադրական դատարանի 3 դատավորներ ընտրվեցին։
Հեղափոխությունը պարտություն կրեց առնվազն սահմանադրական արդարադատության ոլորտում։ Իմ քայլը խմբակցության պատգամավորի խոսքով մի կողմից դատական համակարգում պետք է ապահովել սերնդափոխությունը, մյուս կողմից քաղաքացիները պետք է փակ աչքերով վստահեն դատարանների կողմից կայացված որոշումներին։ Առանց փոփոխությունների չի կարող լինել վստահություն, իսկ առանց վստահության կամ վստահության դեֆիցիտով չեն կարող լինել փոփոխություններ։ Ենգիբարյանը կարծում է, պետք է ձգտել հասնել մի հանգրվանի, որից հետո Հայաստանի քաղաքացիները անվերապահորեն կվստահեն բոլոր պետական մարմիններին։ Իզաբելա Հովանեսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։